Բանբաբանջ ճիշտն ասած պաշտպանության բանակը ելի հայտարություն տարածեց, որ հակառակորդը դարձյալ սադրանքների է դիմել, ինչ որ անօթաչու թռչող սարքերին հայտնաբերել եւ այլն։ Ուզում եմ իմանալ, թե իրավիճակը ինչպիսին է, ինչ է կատարվում։ Ուրեմն իրավիճակը ընդհանուր առմամբ կայուն է։ Ես ձեզ ասեմ հետեւյալը. Ադրբեջանը ընդհանրապես ունի աշխարհակաղակական պայքարի շատ հարուստ փորձ եւ հետաքրքիր փորձ, ինչպես նաեւ Թուրքիան։ Եվ շատ բան ունենք մենք սովորելու իրենցից, իսկապես, որովհետեւ եթե դա չանենք, ուրեմն պարզապես իրավունք չունենք դա չանելու, պետք է լավ պատկերացնենք, ում հետ գործ ունենք, ինչպիսի ունակների ում, եւ դա թույլ կտա մեզ ավելի էֆեկտիվ կարել իրենց դեմ։ Հիմա այս միջադեպին, այս միջադեպը ոչ այնքան ռազմական է, որովհետև նման ուրեմն անօթաչու թռչող սարքի կիրառումը որևէ բան չի փոխել դիրքերում, չէ՞, որևէ այսպես ռազմական նոր իրավիճակ չի ստեղծել եւ այլն եւ այլն, բայց ունի ավելի շուտ հոգեբանական եւ աշխարհակաղակական նշանակություն։ Ինչ տեսակետից, այդ տեսակ օգտագործում է նաեւ այդպիսի զինատեսակներ, որ կարող է դիմի այլ ինչ-որ զինատեսակների օգտագործման, ավելի այսպես արդիական, ավելի ուժեղ, չէ՞, ինչի համար, որպիսի ուրեմն իրենք ունեն մի քանի նպատակ, երկու կարևորագույն նպատակները հետևյալն են։ Առաջինը՝ վհատություն սերմանի Արցախի բնակության շարքում, եւ ուրեմն ցուստա, որ տեսնում եք, անվտանգ չէ, այսօր անօթաչու թռչող սարք են կիրառում, վաղը մի ուրիշ բան եմ անելու, այս մեկը է մեկը, եւ այլն, չէ՞, ժողովուրդը որպեսի ուրեմն ունենա վաղ ապագայի նկատմամբ անվստահություն, եւ Արցախը դատարկվի, այսինքն նման առարկներով նա առանց ծախսելու հսկայական գումարներ, առանց տանկեր, առանց զինտեխնիկա, առանց մարդկային ռեսուրսներ, կորուստներ, հասնում է, փորձում է հասնել իր բուն նպատակին։ Այսինքն Արցախի բնակչությունից արցախայության արտագաղթին է ուզում բերի, այդ բնական։ Սա մեկ, երկրորդ, այսպիսի քայլերով փորձում է խախտել հայ-ռուսական եղբայրական հարաբերությունը։ Այսինքն ճիշտ է, որ տեսնում եք, նույնիսկ ռուսները ստեղ են, դա կապ չունի, այ հապկի գլխավոր քարտուղարը գալիս է Երևան, բայց ես խախտում եմ այդպես զինադատարանից, անհարգալից վերաբերմունք է ցուցաբերում նաև պաշտպանության հապկի Ռուսաստանի նկատմամբ, եւ դրանով փորձում է ցույց տալ, որ տեսեք, որ հայերը կասկածեն, որ հայ-ռուսական հարաբերությունը խարխվել, եւ արդեն որոշ մարդիկ կու են տալիս այդ խայծը, ասում են, ինչի ռուսները չեն խփում, չեն ռուսները չեն եկել այդտեղ պատերազմի, եթե լինի լայնածավալ պատերազմի ժամանակ իրենք կդիմեն համապատասխան քայլերի, որպեսզի խաղաղությունը վերականգնվի, բայց այս է խնդիրը, մենք պետք է սա շատ լավ հասկանանք եւ էմոցիաներով չտարապենք, այլ մոտենանք սառնասրտորեն, խելացի ձևով, հասուն քաղաքականություն ուրեմն դրսևորենք եւ ամեն ինչ նորմալ կլինի։ Պարոն Բաբայան, տեսեք, դուք նշեցիք, որ Ադրբեջանը հատուկ է այս ամենը կիրառում, բայց այնուամենայնիվ մենք ինչպես պետք է պաշտպանվենք, ի հակադրություն դրա ինչ պետք է անենք։ Պետք է ունենանք անկոտրում կամք եւ անսասան հավատք, պետք է ճիշտ քաղաքականություն վարենք, պետք է պրոֆեսիոնալ ձևով մոտենանք տարբեր հարցերի լուծման, սա եւ շատ հեշտ է եւ իհարկե դժվարություններ է պարունակում, հատկապես մեր պես հասարակություն, բայց այս այլ տարբերակ չունենք, հասկանում ենք, այլ տարբերակ չունենք, մտածենք, որ դա հնարավոր չէ, ճիշտ չէ, հնարավոր է, իսկապես հնարավոր, եթե հնարավոր չլինի, կասենք, որ հնարավոր չէ,